Հայաստանի Հանրապետությունը երբեք չպետք է դառնա հակառուսական պլացդարմ ինչ որ մի պետության ձեռքում, բայց նաև Հայաստանի Հանրապետությունը ինչպես փորձը ցույց տվեց, չի կարող լինել միայն մի անվտանգային բևեռից կախված պետություն եւ մենակ մի աշխարհաքաղաքական բևեռից կախված պետություն, որովհետեւ փորձը ցույց է տալիս եւ դա այս տարիների մասին չեմ խոսում, դա խոսում եմ հարյուրամյակների եւ հազարամյակների մասին, միշտ էլ եթե դու կախված ես մի բևեռից եւ այդ բևեռը կայսրությունն է կամ այդ բևեռը գերտերությունն է, գալու է ինչ որ բան Ինչքան էլ դու ուզում ես իրան հավատարիմ մեղի, ինչքան էլ դու ուզում ես իր այդ ունեցի հոյակապ հարաբերություններ, ինչքան էլ քո ազգակիցները մետրոպոլիայում լինեն կարևոր պաշտոնների եւ կարևոր մշակութային եւ այլն, գալու է ինչ որ բա, երբ որ մեծ տերությունները իրանց խորքային շահերի համար քո շահը բան են անելու, այսպես ասած քեզ օգտագործելու են, էլի մատաղ են անելու, էլի դա ճշմարտությունն է, դա այն ճշմարտությունն է, որը ուզենք չուզենք այդպես է հասկանում եք, մենք Հայաստանը ոչ մի տեղ չի գնա այս տարածաշրջանից, այս տարածաշրջանից ոչ մի տեղ չի գնա Իրանը, Թուրքիան, այս տարածաշրջանից ոչ մի տեղ ցավոք սրտի նաև չի գնա Ալիևը եւ Ադրբեջանը, եւ ոչ մի տեղ չի գնա Ռուսաստանը, եւ ոչ մի տեղ չեն կորի Ամերիկայի եւ Եվրոպայի հավակնությունները եւ հետաքրքրությունները տարածաշրջանում եւ մեր ասածը բացի նրանից որ մենք չենք գնալու ոչ Բելարուսիայի ոչ Ուկրաինայի ճանապարհով նաեւ շատ առանցքային տարբերվում է մենք ասում ենք որ հնարավոր է բանակցելով խոսալով մարդկանց հետ հարաբերություններ ճիշտ հարաբերություններ ունենալով եւ գործարքների գնալով Ամերիկայի եւ Ռուսաստանի ռեգիոնալ շահերը Հայաստանը փոքր է, բայց շատ կարևոր հանգույց է մեր տարածաշրջանում։ Մենք կարող ենք Ամերիկայի եւ Ռուսաստանի ռեգիոնալ շահերը Հայաստանում այնպես փոխկապակցել, որ դա ոչ միայն հանդիսանա իրանց ինչ-որ առումով համագործակցության կետ, այլև շատ մեծ օգուտներ բերի Հայաստանին։